Առաջին նախագահից հետո վեհապարի հետ հանդիպմանը վերջին իրադարձությունների մասին խոսեց նաև երկրորդ նախագահը։ Մանրամասներ պայմանավորվել են չհայտնել, բայց առաջին նախագահի առաջարկը չի ընդունվել։ Քոչարյանն ասում է, որ ինքը կտրականապես դեմ է վատագույն տարբերակից ընտրել վատը ու ստորագրել կապիտուլյացիա, առավել ևս դրա համար համախմբվել ու սատարել իշխանությանը։ Դա Լևոն Տեր-Պետրոսյանի մոտեցումն է եւ ինքը մոտավորապես նման մոտեցում ունեցել է նաեւ 92 թվականին։ Երբեք չեմ համարել, որ լինում են անհույս վիճակներ, երբ միայն պայքարողի համար է դուռ բացվում, այո, վիճակը ծանր է, այո, կան բազմաթիվ պրոբլեմներ, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է այդ վիճակում ուղղակի հանձնվենք։ Կլինեն նոր հանդիպումներ, երկրորդ նախագահը չի բացառում, բայց Փաշինյանի հետ նույն սեղանի մոտ իրեն չի տեսնում։ Առավելևս կապիտուլյացիայի պատասխանատվությունը կիսելու համար։ Կոնսոլիդացիա լինում է հաղթանակի եւ ոչ պարտության համար։ Ադրբեջանը պահանջում է ընդհանրապես հրաժարվել Ղարաբաղից եւ տրամադրել Միջանցք, որը կկապի Ադրբեջանը Նախճեվանի հետ։ Եվ հիմնականում այդ պահանջները ընդունվել է Հայաստանի կողմից։ Հիմա եթե սա կապիտուլացիա է, դուք ենթադրում եք, որ այդ կապիտուլացիան կերաշխավորի մեր անվտանգությունը, ես չեմ համարում։ Ես չեմ համարում, որ սա հարատև խաղաղության հիմք կարող է հանդիսանալ։ Ճիշտ հակառակը, սա միայն ախորժակ է բացելու։ Ու նորից գլխավոր հարցը, ինչ կլինի, եթե փոխվի գլխավոր բանակցողը, հնարավոր կլինի խուսափել կապիտուլյացիոն փաստաթուղթ ստորագրելուց։ Բոլորը հասկանում են, որ այս իշխանությունը գնում է կապիտուլյացիա։ Հիմա ստեղից չի գալիս եզրակացություն, որ պետք է փոխեն։ Իսկապես պետք է փոխել։ Կա 100%-անոց երաշխիք, որ անպայման ինչ որ ամեն ինչ փոխվելու է։ Ոչ։ Բայց կա շատ մեծ հավանականություն, որ այո, փոխվելու է։ Ղարաբաղը կորցնելու, այսպես ասենք, անխուսափելիությունը եղել է 92 թվականի հուլիս ամսին։ Ինչ ենք արել։ Փոխել ենք։ Այն ժամանակ ստեղծվեց պետական պաշտպանության կոմիտե, ես վերցրեցի ինձ վրա պատասխանատվությունը եւ 2 ամիս անց արդեն մենք սկսեցինք մեր ռազմական գործողությունները հարձակողական։ Քոչարյանի խոսքով այս ընթացքում Հայաստանը չգտավ նաև նոր դաշնակիցներ։ Ռուսաստանը զբաղված է իր պատերազմով, բացի այդ երբեք ռազմական գործողություն չի սկսի Ադրբեջանի դեմ, իսկ ՀՊԿ կառույցի անդամ երկրների ղեկավարներն անձնական ու քաղաքական սերտ կապեր ունեն Ալիևի հետ։ Էրդոգանի վրա ընդհանրապես ոչ մեկ ազդեցություն չունի։ Եվ պետք է ասել, որ ինքը մաստեր կլաս է տալիս ազգային շահերի պաշտպանության գործում։ Որն է ամենից թույլ տեղը Հայաստանի։ Կարծում եմ Սյունիքն է, որ երկիրն է բացի Հայաստանից, ում համար Սյունիք կարևորը, դա միայն Իրանն է։ Առնվազն մի 2 զորավարժություն պետք է անենք Իրանի հետ, հենց Սյունիքում։ Ես գիտեմ, որ նման կարգի խոսակցություն իրանական կողմի հետ եղել է մայիս ամսին 21 թվականին, բայց հետո հայկական կողմը ուղղակի այդ թեման սառեցրեց։ Ռոբերտ Քոչարյանը վստահ է, Ռուսաստանին պետք է համոզել, որ մենք այս տարածաշրջանում դեռ կարող ենք լինել կարևոր ուժեղ դաշնակից, իսկ Իրանի հետ համագործակցել ընդդեմ Թուրքիայի ու Ադրբեջանի, հատկապես եթե Ռուսաստանն Ուկրաինայի հետ պատերազմից դուրս գա ավելի թուլացած, թուրք-ադրբեջանական ազդեցությունը տարածաշրջանում շեշտակի կմեծանա։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։